Խոսելով օպերատիվ ծառայության աշխատանքի կարևորության եւ առանձնահատկությունների մասին, ոստիկանության պետնանդ գծեց իր առանձնակի վերաբերմունքը համակարգի գործունեության այդ ոլորտի հանդեպ։ Ես աշխատել եմ օպերատիվ անձնակազմի հետ։ Ես ինքս օպերատիվ աշխատող եմ եղել եւ ես աշխատել եմ ձեր հետ։ Ժամանակն է օպերատիվ աշխատանքով ամրագրել, ամրացնել բոլոր այն հաջողությունները, ինչ մենք կունենանք արտաքին ծառայությունում։ Հասարակության վստահությունը շատ հեշտ է ձեռք բերել, եթե ինքներս ուղղակի ազնիվ ենք լինում մեր նպատակների մեջ։ Խոսելով օպերատիվ ծառայությունների խնդիրների մասին, ոստիկանության պետը հանձնարարեց կարճ ժամկետում պատշաճ մակարդակ ապահովել աշխատանքային և կատարողական կարգապահության ոլորտում, ուժեղացնել փոխգործակցությունը բոլոր այն ծառայությունների հետ, որոնք առնչվում են օպերատիվ ծառայությունների բնագավառին, սերտացնել կապը մարզային ծառայությունների ու ստորաբաժանումների հետ։ Ոստիկանության պետը խորհրդակցության մասնակիցներին կոչ արեց ընթացիկ աշխատանքին զուգահեռ մշտապես ուշադրության կենտրոնում պահել նախկին տարիներին կատարված ու չբացահայտված հանցագործությունների խնդիրը, անդրադառնալով վերջին օրերին այս կարգի գործերի բացահայտումներին, Վլադիմիր Գասպարյանն ընդգծեց. Տեսնում եք, տղեք, որ ուզում եք ստացվում։ Ստացվում է նախկինում կատարված հանցագործություններ բացահայտել և արտոնյալ հետախուզվողներ բռնել և անընդհատ բռնվելու են իրենք։ Հանդիպման մասնակիցների համար անակնկալ էր, որ ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը հենց տեղում հրամաններ ստորագրեց, որոնցով խրախուսվեցին ծառայության ընթացքում աչքի ընկած մի շարք աշխատակիցներ։ Դեկտեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանն ընդունեց Հայաստանի Հանրապետությունում Վրաստանի արտակարգ և լիազոր դեսպան Թենգիզ Շարմանաշվիլին։ Հանդիպման սկզբում ոստիկանության պետը նշեց, որ հայ-վրացական հարաբերությունները ժամանակի փորձություն անցած դարավոր եղբայրական հարաբերություններ են, և համագործակցությունն ու գործընկերությունը մեր երկրների միջև առաջիկայում պետք է ավելի խորանան ու ընդլայնվեն։ Վլադիմիր Գասպարյանը ներկայացրեց Հայաստանի ոստիկանությունում ընթացող բարեփոխումները, ձեռքբերումներն ու անելիքները, նոր մոտեցումները, որոնց կենսագործումով միայն կառույցի գործունեությունը կբավարարի ժամանակի պահանջները։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար, Թենգիզ Շարմանաշվիլին նշեց, որ իր գործունեության ընթացքում երկու անգամ է ականատես եղել ոստիկանական կառույցի բարեփոխումների, նախ Վրաստանում, հիմա էլ Հայաստանում։ Ցանկալի է, նշեց դեսպանը, որ հայ և վրացի ոստիկաններն առաջիկայում առավել ակտիվացնեն փոխայցելություններն ու փորձի փոխանակումը, ինչը թույլ կտա ավելի բարձր արդյունքներ արձանագրել հանցավորության դեմ համատեղ պայքարում։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր եւս։ Նախկինում կատարված հանցագործությունների բացահայտման, ինչպես նաև առանձնապես ծանր հանցագործություն կատարելու համար հետախուզվող անձանց հայտնաբերման աշխատանքներն ակտիվացնելու նպատակով ոստիկանության պետը հանձնարարական է տվել համապատասխան ստորաբաժանումներին։ Վերջին օրերին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունը 18-ամյա վաղեմության սպանությունը բացահայտելուց հետո տրամաբանական ավարտին հասցրեց նախկինում կատարված աղմկահարույց հանցագործության մի բացահայտում եւս։ Դեկտեմբերի 14-ին իրացնելով օպերատիվ տվյալները ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցները բերման են ենթարկել 2006 թվականից հետախուզվող 1978 թվականին ծնված Ստեփան Հակոբյանին։ Գործը, որով նա հետախուզվում էր, ժամանակին ստացել էր հասարակական հնչողություն։ 2006 թվականի հունիսի 22-ին Երևանում կրակոցներ հնչեցին։ Ոստիկանության ամփոփագրերում դեպքը ներկայացվեց այսպես. Ժամը 14:45-ի սահմաններում Երևանի Սեբաստիայի և Տիչինայի փողոցների խաչմերուկում անհայտ անձը AK-74 տիպի ինքնաձիգից կրակահերթ է արձակել Մերսեդես մակնիշի ավտոմեքենայի վրա, ինչի հետևանքով վարորդ 1980 թվականին ծնված Սեթրակ Վահանի Զատիկյանը վիրավորվել է և հիվանդանոցի ճանապարհին մահացել։ Նույն վայրում կրակոցներից մահացել է անցորդ 1969 թվականին ծնված Կարինե Սարգսյանը։ Հայաստանի Հանրապետության քրեականորեն գրքի 104-ի 2-րդ մասի 8-րդ կետի հատկանիշներով հարուցվեց քրեական գործ և հետախուզում հայտարարվեց Ստեփան Հակոբյանի նկատմամբ։
Ստեփան Հակոբյանի հետ բերման են ենթարկվել նաև 1968 թվականին ծնված Աշոտ Հակոբյանն ու 1971 թվականին ծնված Արայի Գեղյազարյանը, որի մոտից խուզարկությամբ հայտնաբերված ատրճանակն ուղարկվել է փորձաքննության։ Դեկտեմբերի 14-ի երեկոյան խուզարկություն կատարվեց Ստեփան Հակոբյանի փաստացի բնակության վայրում, Մալայցիայի փողոցի 24 տանը, որի առաջին հարկի հյուրասենյակի սեղանի վրայից հայտնաբերվեց մոտ 45 գրամ կանեպանման դեղնական աչավուն զանգված։ Նախկինում կատարված հանցագործությունների բացահայտման ուղղությամբ միջոցառումները շարունակվում են։ Կես գիշեր էր ու Լոռու մարզում էլ, ինչպես ամբողջ հանրապետությունում, ոստիկաններն իրականացնում էին գիշերային ուժեղացված ծառայություն։ Արթուն էին նաև ճանապարհային ոստիկանները։ Դեկտեմբերի 12-ը դեռ նոր էր սկսվել, երբ ոստիկանության Վանաձորի բաժին շտապօգնության կայանից հաղորդում ստացվեց։ Բազմաթիվ ծակած կտրած վերքերով թիվ 1 հիվանդանոց են տեղափոխել մի տղամարդու։ Օպերատիվ խմբին առնաշաղախ տղամարդը մի կերպ հասկացրեց, որ ինքը տաքսու վարորդ է։ Ռոպեներ առաջ մի երիտասարդ պատվիրել է իրեն տանել Վանաձորի լանջային փողոց, որտեղ էլ դանակով հարվածներ է հասցրել ու փախցրել մեքենան։ Տաքսին և ավազակին թարմ հետքերով հայտնաբերելու նպատակով ոստիկանության Լոռու մարզի վարչության ղեկավարությունը հայտարարեց ավտոհետախուզում հատուկ միջոցառում։ Փակվեցին Վանաձորից դուրս եկող ճանապարհները։ Ոստիկանության Սպիտակի բաժնի և ճանապարհային ոստիկանության 5-րդ սպայական վաշտի ոստիկանները կանալ 2011 միջոցառումների շրջանակներում ծառայություն էին կատարում։ Սպիտակ քաղաքում ծառայություն են կատարում Ալարաղացի մոտ, արդեն տեղյակ ենք, որ Վանաձոր քաղաքում դանակարարություն է կատարվել։ Մենք նկատեցինք, որ դիմացից գալիս է տվյալ նշված մեքենան, կանգնեցին և չընդարկվեց մեր կանգառ ազդանշանին։ Սկսվեց հետապնդումը։ Մինչև Սպիտակից դուրս գալը ոստիկանության աշխատակիցները բարձրախոսով պահանջում էին կանգնեցնել մեքենան, բայց վարորդը ոչ մի կերպ չէր ենթարկում։ Սպիտակ ապարան ճանապարհի ոլորաներին զենք կիրառելը վտանգավոր է։ Ոստիկանները շարունակեցին հետապնդումը և զենք կիրառեցին, երբ արդեն ոլորանները մնացել էին հետևում։ Ընթացքի ժամանակ նախազգուշական օդ կրակեց, բայց էլի ապարդյուն։ Ավելի մոտիկանալով Նիսան մեքենային ատրճանակի կրակոցներով կրակեցինք մեքենայի անիվների վրա։ Ավադողերին արձակված կրակոցները դիպուկ էին, բայց վարորդը դեռ քշում էր հույսը դրած անվահեծերի վրա։ Շրջադարձի ժամանակ ես զգացի արդեն, որ ինքը չի կարող կատարել շրջադարձ, քանի որ մեքենայի ձախ կողմի երկու անիվը լրիվ նստած են։ Մեքենան, որ ընկավ ճանապարհը երթևեկել մասից դուրս, մենք մոտեցանք իրան, վարորդին, և ասացինք, որ չշարժվես, կրակենք։ Մեծ ջանք ու պրոֆեսիոնալիզմ դրսևորելով ոստիկանները մեքենայից հանեցին և ոստիկանության Վանաձորի բաժին բերման ենթարկեցին 30-ամյա Արամ Սարգսյանին։ Նախկինում դատված Սարգսյանը ոչ մի կերպ չէր կարողանում բացատրել իր առարկի պատճառները, քննությունը կպարզի։ Նույն օրը երեկոյան Վանաձորում կրակոցներ հնչեցին։ Հիվանդանոցից հաղորդում ստացվեց, որ ոտքերի հրազենային վերքերով իրենց մոտ է տեղափոխվել 3 վանաձորցի։ Պարզվել է, որ դեկտեմբերի 12-ին, ժամը 23:45-ին, Վանաձորի Դեմիրճյան փողոցում անհայտ անձը հրազենից կրակի արձակել Mitsubishi Pajero Magnishi ավտոմեքենայի մոտ կանգնածների ուղղությամբ։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Վանաձորի բաժնի Տուգանային հրապարակ, հարուցվել է քրեական գործ, հանգամանքները պարզվում են և անպայման կպարզվեն։ Որբերին խարդախությամբ ունեցվածքից զրկելը ավելին է, քան հանցագործությունը, բայց որբերն անպաշտպան չէին, ինչպես կարող էր թվալ։ Նրանց պաշտպանն են հասարակությունը, պետությունը, ոստիկանությունը։ 1.5-ամյա Հակոբն ու 5-ամյա Հայկանուշը տնանք չդարձան ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցների աչալրջության շնորհիվ։ Խարդախությունը բացահայտվեց ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում ստացված տեղեկությունների ստուգման արդյունքում։ Գլխավոր վարչություն հրավիրված Արսեն Խաչիկյանը փորձում էր հավաստիացնել, իբր բնակարանը հետագայում վերադարձնելու էին օրինական տերերին, բայց հարցին այդ դեպքում ինչու էին դիմել նման քայլի,
պատասխան չուներ։ Իսկ քարտախության նախապատմությունն այսպիսին էր. Վերժինե Բերբերյանը անբուժելի հիվանդ էր։ Միակ բարեկամները, ում հետ կապեր պահպանում երիտասարդ կինը, Արսենն ու Արմենուհին էին։ Վերժինեն Արմենուհու մորաքրոջ աղջիկն էր։ Նրանց միջոցով էլ անխնամ մնացած Հակոբը հայտնվում է մանկատանը, Հայկանուշը հոֆի երեխաների ընդունման և կողմնորոշման կենտրոնում։ Մարտի 15-ին Վերժինե Բերբերյանը մահացավ։ Մինչ այդ, որոշակի կենցաղային հարցեր լուծելու նպատակով նա լիազորագիր էր տվել Արսեն Խաչիկյանին։ Հենց այդ լիազորագիրն էին ամուսիններն օգտագործել բնակարանին տիրանալու նպատակն իրագործելիս։ Վերժինե Բերբերյանի մահից 7 օր անց, թաքցնելով նրա մահվան փաստը, ամուսինները բնակարանը, այսպես ասած, վաճառում են իրենց ընտանիքի մյուս անդամին՝ Արմենուհի Դավթյանի առաջին ամուսնությունից ծնված դստերը։ Խարդախությամբ բնակարանին տիրանալու նրանց ջանքերը, սակայն, հոդս ցնդեցին։ Ոստիկանության Էրեբուն ու քնչական բաժնում նախապատրաստվում են նյութեր։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, դեկտեմբերի 8-ից 15-ը Հանրապետությունում արձանագրվել է կոոպտի 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասված հասցնելու 51 դեպքից բացահայտվել է 46-ը, գողության 60 դեպքից 36-ը, ավազակային հարձակման 2 դեպքից 1-ը, խարդախության 18 դեպքից 17-ը, խուլիգանության 11 դեպքից 10-ը։